21-ամյա Նարեկ Բալդրյանն է, ով ընկերների հետ միասին տոնում է հաշմանդամների միջազգային օրը։ Ապշեցուցիչ և կենդանի ձայնով այս փոքրիկը մեկն է այն բազմաթիվ մանուկներից, ովքեր առավել շատ ունեն մեր սիրո կարիքը։ Երեխաներին ուրախացնելու և ևս մեկ անգամ հիշեցնելու համար, որ իրենք զուրկ չեն հասարակության ուշադրությունից, Hyatt Place Երևան հյուրանոցը հատուկ նրանց համար կազմակերպել էր խոհարարության և նկարչության օր։ Մեր նպատակը երեխաների համար ստեղծել լավ օր, ընդհանուր կոնցեպտը խոհարարական և նկարչական օր, այսպես ասած։ Միջոցառմանը մասնակցում էին Օրան, Հայաստանի մանուկների հիմնադրամ և Ունիսոն հասարակական կազմակերպության երեխաները։ Ավելի քան 30 փոքրիկներ ու պատանիներ հնարավորություն ունեցան անձամբ պիցցա թխել, նկարել, պատրաստել ամենատարբեր սուրբծննդյան զարդարանքներ, այնուհետև տոնական եղևնու շուրջ երգել ու պարել։ Ձյան փաթիլ։ Ինչու ես հենց փաթիլներ պատրաստում, ինչ նպատակ ունի քո պատրաստածը։ Դե քանի որ շուտով Նոր տարի է գալիս։ Կարմիր, շագանակագույնը, էս պոչկը, տերևներն է, հեսա կանաչ եմ սարքելու։ Hyatt Place Երևան հյուրանոցն առաջին անգամ է անապահով ընտանիքների ու հաշմանդամության կարգ ունեցող երեխաների համար կազմակերպում նման միջոցառում։ Ի դեպ, հյուրանոցը շուտով կտոնի իր բացման մեկամյակը։ Сегодня очень важный день. Այսօր շատ կարևոր օր է հյուրանոցի պատմության մեջ։ Մենք տոնում ենք հյուրանոցի առաջին տարեդարձը և այդ առիթով որոշել ենք համագործակցել Օրան, Հայաստանի մանուկների հիմնադրամ և Ունիսոն հասարակական կազմակերպության հետ։ Մենք շատ ենք կարևորում երեխաների ներկայությունը մեր տարեդարձին։